Գուշակիր, ինչ են գուշակել։ Ո՞րն է ամենավատ տեղը պատահական քնելու համար։ Երթուղայինի մեջ։ Okay։ Ի՞նչն է հաճախ կոտրվում։ Ափսե բաժակ։ Մեկը ասա։ Ափսե։ Ի՞նչ ես անում վերելակում, երբ միայնակ ես բարձրանում։ Գիտես այն պորուտ։ Լավ։ Ո՞րն է հագուստի քո ամենասիրելի կտորը։ Կոշիկը հագուստը։ Հա, կոշիկը։ Կարող է լինել։ Ինչ անելիս մարդը կարող է բռնվել։ Գողություն։ Ո՞րն է ամենավատ տեղը պատահական քնելու համար։ Երթուղային տրանսպորտ 30 հոգի։ Կարող նաև նստարան 8 հոգի, չգիտեմ ինչ ա եղել ձեր կյանքում։ Եթե ներկած է նստարանը շատ Հա, շատ ավելի վատ։ Ի՞նչն է հաճախ կոտրվում, բաժակն էր առաջին 33-ով, երրորդն է ափսեն 6, իսկ երկրորդը սիրտն է 26։ Ինչ ես անում վերելակում, երբ միայնակ ես բարձրանում, հայելու մեջ եմ ինձ նայում 21 հոգի, քիթը ոչ մեկ չի փորում կամ առնվազն Ես բռնվեցի, ինձ թվում է։ Ո՞րն է հագուստի ամենասիրելի կտորը, տաբատ, շալվար 23 մարդ։ Կոշիկ։ Կոշիկ չկար։ Կամ մի կամ երկու, ես չեմ տենց ֆիքսել։ Գուլպա 6։ Ինչ անելիս մարդը կարող է բռնվել։ Գողություն։ Գողություն, 38 մարդ։ Ստելիս նաև 8, դավաճանելիս 5, գիշերը հաց ուտելիս կարող է բռնվել։